Հետ կապված ձեր բոլոր խնդիրները համար եք լուծված, այս այնա ինչին դուք շատ երկար ժամանակ սպասել եք։ Այդ երկրաշարժ ժամանակ եղել եմ Երևան, մամայից պահելուց եմ եղել։ Դրանից հետո եկել ենք ստեղ, արդեն եղբայրներս նորոգ լինեց տնակը։ Ապրել եմ աղբերներից, մամայիս հետ, մահացել են բոլորը, մնացել եմ ես մենակ։ Ես էլ ավտովթարից 15 տարի է, ասենց տանը գանձված ապրում եմ։ Մենք պայման չենք ունեցել вообще։ Ես նոր ես մի տարի բաղնիք են սարքել։ Լրացումը փայտով է, շատ դժվար, շատ չափից դուրս չեմ կարում, սաղ փուլակալ է։ Սարկող չունեմ, օգնող չունեմ։ Դե միշտ էլ մարդը խփրում ավիսով, եթե չլնի կմարինք։ Բարև ձեզ, Տիկին Դուդուլա։ Ես մարզպետն եմ, ուրախ եմ ձեզ տեսնել, որ չենք խանգարում, կարելի է։ Չէ։ Տան հետ կապված ձեր բոլոր խնդիրները համար եք լուծված, որովհետև սա պայմանագիրն է, կառավարությունը ձեզ տրամադրում է ֆինանսական աջակցություն։ Այս այնա ինչին դուք շատ երկար ժամանակ սպասել եք, եւ ես ուրախ եմ գալու այդ նորությունը ձեզ հայտնելու։ Ես գիտեմ, որ առողջական խնդիրներ ունեք, կազմակերպչական հարցերում տան վերանորոգման, բանվորների շինարարության կազմակերպման մնացածի մասով տղաները կօգնենք աջակցեն, այսինքն դուք խնդիր չեք ունենա կազմակերպչական մասով աշխատանքներ անելու։ Ջեռուցման մասով էսա կազմակերպենք արագ ձմեռվա փետը կբերեն, էլի տղերքին կասեմ կօգնեն կբերեն կդասավորեն ամեն ինչ կանեն, որ դուք շատ ես կողմնակոմի խնդիր չունեք։ Շնորհակալ եմ բոլորիդ, մենակ առողջ դուք ձեզ լավ պահեք, որ մեր երկրին լավ պահեք, այսօր այդ մարդկությունն ամենազմն։ Ապրեք շատ, ես ուզում եմ դուք իմանաք, որ ես անձամբ ամբողջ մարզպետարանը, մեր ամբողջ թիմը ձեր կողքին կանգնած ենք, կառավարությունը, ձեր հեռախոսի համարը մենք ունենք, ձեր տվյալները ունենք։ Մեզ մարեք, ինչ լինի լավը մեր բոլոր ժողովուրդ։ Շնորհակալ եմ շատ, առողջ եղեք, լավ եղեք, գնացինք, ստեսություն ձեզ, ստեսություն, լավ եղեք։